ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հայտարարությունը, թե ՀԱՊԿ-ը չի միջամտի հայ-ադրբեջանական սահմանի իրադրությանը, որովհետև դա ագրեսիա չէ ՀԱՊԿ անդամի նկատմամբ, այլ սահմանային միջադեպ, Հայաստանում արժանացել է բուռն հասարակական արձագանքի։ Միևնույն ժամանակ ակնառու է, որ ՀԱՊԿ այդպիսի վարքագիծը մեղմ ասած անսպասելի չէ։ Հետևաբար ներկայումս խնդիրը ՀԱՊԿ հանդեպ վերաբերմունքի արտահայտումը չէ, այլ Հայաստանի քաղաքականության մշակումը։ Անկասկած է, որ ներկայումս երևի թե ՀԱՊԿ հանդեպ արմատական քայլերի ժամանակը չէ։ Դրա պատճառը լոկ հայ-ադրբեջանական սահմանի կամ կովկասյան իրադրությունն ու մարտահրավերները չեն։ Բանն այն է, որ ՀԱՊԿ-ը այժմ չափազանց լուրջ իրողությունների առաջ կարող է կանգնել կենտրոնասիական ռեգիոնում, որտեղ իրավիճակը լարվում է այն բանից հետո, երբ ԱՄՆ ու ՆԱՏՕ դուրս են բերում զորքերը Աֆղանստանից, իսկ դրա փոխարեն աշխուժանում է Թուրքիան։ Այդ ուղղությամբ ձևավորվում է բավականին լուրջ ռեգիոնալ դիմակայություն, շահերի բազմազան բախման եւ համադրության մի խորը հիբրիդով։ Այդ իրավիճակում ՀԱՊԿ-ի դեմ գործողությամբ Հայաստանը պարզապես ավելորդ կրակ է վերցնելու իր վրա։ Դրա փոխարեն արժե թերևս խորհել այն մասին, թե Երևանն ինչ հնարավորություններ ունի քաղաքական դիվիդենտներ քաղել այն մարտահրավերներից, որ ՀԱՊԿ-ի համար առաջանում են կենտրոնասիական ռեգիոնում իրավիճակի լարումով։ Դրանք մեծ հավանականությամբ առաջացնելու են ՀԱՊԿ շրջանակում քաղաքական որոշումների կայացման, քննարկումների անհրաժեշտություն, որտեղ կա Հայաստանի ձայնի խնդիրը։ Ըստ այդմ Երևանի համար շատ կարևոր է պատրաստ լինել այդ ձայնի արժեքի գեներացման։ ՀԱՊԿ հանդեպ Հայաստանի վերաբերմունքը պետք է ձևավորվի լայն մշակումների համատեքստում, Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարության մշակման համատեքստում, որտեղ պետք է դիտարկվի արդեն Հայաստանի կոնցեպտուալ վերաբերմունքը խնդրի նկատմամբ, Հայաստանի անվտանգային համալիրում բլոկային իրողությունների եւ հեռանկարների գնահատման տրամաբանության շրջանակում։ Այլ կերպ ասած, Հայաստանի վերաբերմունքը պետք է ձևավորվի հաջորդ քայլի եւ նույնիսկ քայլերի մասին արդյունավետ մշակումների հիման վրա։ Առայժմ ՀԱՊԿ-ը ենթարկվում է փաստացի ինքնալյուստրացիայի, Հայաստանի համար ձևավորելով այդ հարցերին անդրադարձի ավելի ու ավելի հիմնավոր բազա։ ՀԱՊԿ-ը Հայաստանին օգնում է հենց այդ իմաստով։ Աջարիայում ադրբեջանցիները հարձակվել են դպրոցական ախալքալաքցի երիտասարդների վրա, ինչի հետևանքով երիտասարդներից մեկը դանակահարվել է։ Այս դեպքի առնչությամբ առաջին լրատվականը զրուցել է Սամցխե Ջավախքի մեդիա վերլուծական կենտրոնի տնօրեն Էդուարդ Այվազյանի հետ, ով նշեց, որ դեպքը տեղի է ունեցել հուլիսի 3-ին Աջարիայի շրջանում։ Մի խումբ չափահաս ադրբեջանցիներ մոտ 30-ից 35 տարեկան մոտեցել են ախալքալաքցի երիտասարդներին, որոնք 10-րդ դասարանի աշակերտներ են, եւ ռուսերենով ծաղրելով «Ղարաբաղը ձերն է, թե մերն է» կարգի արտահայտություններով ու սպառնալիքներով դիմել են նրանց։ Երիտասարդներից մեկը կարողացել է ոստիկանին հրավիրել, որ կարգավորի իրավիճակը, եւ այդ ընթացքում դանակահարել են թե այդ տղային, թե ոստիկանին։ Մեր երիտասարդը որովայնի շրջանում բավականին ծանր վիրավորում է ստացել։ Բժիշկները կարողացել են նրա կյանքը փրկել։ Առողջական վիճակը հիմա բավականին կայուն է։ Չենք կարող ասել այդ ադրբեջանցիները Վրաստանի քաղաքացի են եղել թե Ադրբեջանի, ասաց նա։ Հարցին, թե իրավապահներն ինչ քայլեր են ձեռնարկում հանցագործներին հայտնաբերելու ուղղությամբ, Էդուարդ Այվազյանը պատասխանեց. «Մենք փորձում ենք կապ հաստատել Վրաստանի ՆԳ նախարարության հետ։ Մեզ ասում են կճշտենք, կտեղեկացնենք, բայց մինչև այս պահի չեն տեղեկացրել։ Երբեմն նաև զանգերին չեն պատասխանում»։ Ինչպես վկայում են Գոման գյուղի բնակիչները, հարձակվողներից մեկը ձերբակալված է, հավանաբար դանակահարողն է։ Նա նկատեց, որ նախկինում այսպիսի միջադեպեր չեն գրանցվել։ Առաջին միջադեպը գրանցվել էր անցած տարի ամռանը, երբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջսահմանային լարվածություն տեղի ունեցավ Տավուշի մարզի ուղղությամբ։ Դրանից հետո ադրբեջանցիները ցույցեր կազմակերպեցին, դրա շրջանակներում մի հայի էին ծեծի ենթարկել։ Այն ժամանակ էլ Վրաստանի ՆԳՆ-ն չէր արձագանքում որևէ կերպ։ Չենք էլ կարող ասել պատժում են իրականում թե ոչ։ Դրանից հետո այս տարվա հունվարին ադրբեջանական բնակավայրերում քարեր էին նետել հայկական մեքենաների վրա։ Այդ ժամանակ ՆԳՆ-ն ուշացումով արձագանքեց, ասացին, որ քրգործ են հարուցել։ Մենք չգիտենք, թե դա ինչ արդյունք ունեցավ։ Հնարավոր է հանցագործները պատժվում են, բայց հասարակությունը դրա մասին ոչինչ չի իմանում, ինչը շատ սխալ է։ Քանի որ եթե հասարակությունը չի իմանում, դա ծնում է անպատժելիության զգացում, եւ նման դեպքերը կրկնվում են, ընդգծեց Էդուարդ
Էդուարդ Այվազյանը։ Նշենք, որ դանակահարվածը Ախալքալաքի Գոման գյուղի բնակիչ 10-րդ դասարանցի Մարտունիկ Ուստյանն է, որը վնասվածք է ստացել որովայնի հատվածում, նրան վիրահատել են։ Փողերը անիմաստ ծախսվել են, իսկ ֆեյքերը գնացել են արձակուրդ։ Ինչու է ընտրություններից հետո նվազել ապատեղեկատվությունը։ Խորհրդարանական արտահերթ ընտրություններից հետո սոցցանցերում եւ մեդիա դաշտում կարելի է ասել, վերացել են ապատեղեկատվությունների այն մեծ հոսքերը, որ կային վերջին 7-8 ամիսների ընթացքում։ Սա ինչ-որ տեղ բնական է, քանի որ դրանք հիմնականում կիրառվում էին քաղաքական նպատակներով, ընտրական գործընթացներին ազդելու համար։ Նկատելի է նաև Տելեգրամի ապատեղեկատվություն տարածող հայտնի էջերի լռությունը, թե ինչու է հիմա դաշտը մաքրվել եւ որքանով է հաջողվել այս ընթացքում ազդեցություն ունենալ հանրային կարծիքի վրա։ Դժվար է ասել, բայց այն, որ պետական գերատեսչությունները ամիսներ շարունակ ընկած էին դրանք հերքելու հետևից միանշանակ է։ Մեդիա փորձագետ Սամվել Մարտիրոսյանի կարծիքով կեղծ լուրերի հոսքը դադարել է քաղաքական ակտիվության նվազման պատճառով, եւ այս պահին քաղաքական պատվիրատուներ չկան։ Սա նաև ցույց է տալիս, որ այդ ամեն ինչը այնքան էլ ինքնաբուխ բնույթ չէր կրում, ու այնպես չի, թե ժողովուրդն էր բամբասանքներ գեներացնում։ Մարտիրոսյանը նշեց, որ հիմա վերադիրքավորումներ են կատարվում, քանի որ տեղեկատվական պատերազմը ենթադրում է ինչ-որ գաղափարներ, դիսկուրսի ձևավորում եւ այլն։ Այսինքն այս փուլում պետք է բոլորը վերաիմաստավորեն, թե հակառակորդին ինչպես են հարվածում, երբ կողմերը վերջնականապես կհաստատեն իրենց համար, թե որ ուղղությամբ են շարժվում, ում դեմ եւ ում կողմ։ Այդ դեպքում տեղեկատվական առումով էլ պարզ կլինի։ Հարցին հիմա արդեն հասկանալի է, թե ովքեր էին կանգնած հայտնի տելեգրամյան էջերի հետևում, փորձագետը նախ նշեց, որ տելեգրամը շատ պղտոր ջուր է եւ այս անգամ այն շատ ակտիվ օգտագործվեց, քանի որ թույլ էր տալիս անանուն կերպով տարածել տեղեկատվությունը։ Եթե Facebook-ի դեպքում կարող է բացահայտվեց, Telegram-ում դա բարդ է, այնպես որ այս տեսանկյունից սա բոլոր դերակատարների համար հարմար էր։ Մարտիրոսյանի խոսքով պիտի մի բանի հետ հաշվի նստել։ Տելեգրամյան մշակույթը Հայաստանում այնքան էլ զարգացած չէ, ու այստեղ շատ մեծ դեր ունեցան ռուսաստանյան դերակատարները, սկսած այն մարդկանցից, ովքեր բացահայտներ գրավված էին այս ամենի մեջ, վերջացրած այնտեղ բնակվող, բայց այստեղի քաղաքական պրոցեսներում տարբեր պատճառներով ներգրավված անձանցով։ Այդ պատճառները կարող են լինել եւ քաղաքական, եւ ֆինանսական։ Խոսելով մինչ ընտրությունները տարածված ապատեղեկատվությունների ունեցած ազդեցության մասին, նա ընդգծեց. շատ դժվար է գնահատել, թե այս կամ այն ապատեղեկատվությունը որքանով է ազդել վերջնական արդյունքների վրա։ Ըստ նրա, այն գործիքակազմը, որով հնարավոր է հստակ ինչ-որ բան հաշվել, բարդ է, եւ Հայաստանի դեպքում նաեւ շատ հաճախ բացակայում է։ Հիմնվելով ենթադրությունների վրա կարող եմ ասել, որ ամեն դեպքում տեղեկատվական հոսքը որոշ չափով ազդել է, ու կարծում եմ նաեւ, որ տարօրինակ ձևով է ազդել։ Օրինակ, մասնակցությունը ընտրություններին եղել է փոքր, համեմատած պահի շրջադարձային լինելու հետ։ Այսինքն մարդիկ ինչ-որ պահի այնքան են ապակողմնորոշվել, որ պարզապես որոշել են չգնալ ընտրության։ Մարտիրոսյանի կարծիքով ոչ ոք էֆեկտիվ չի պայքարել տեղեկատվական կեղծ հոսքերի դեմ։ Բոլորը միայն հարձակվողական գործողություններ են ձեռնարկել։ ՀՀ ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Արթուր Հովհաննիսյանը եւս այն կարծիքին է, որ ընտրություններից հետո կեղծ լուրերի հոսքերը էականորեն նվազել են։ Իր գնահատմամբ նման պատկեր տեղեկատվական դաշտում չի եղել ընդհուպ 2018-ի մայիսից սկսած, իսկ գլխավոր պատճառն ըստ նրա ընտրությունների արդյունքներն են, որոնք փոշիացրին բոլոր այն հույսերն ու նպատակները, որոնց ցանկանում էին հասնել կեղծ իրականություն մատուցելու միջոցով, բայց նաև արդեն 3 տարի շարունակվող պայքարը ապատեղեկատվության դեմ, թե հանրային խոսքի, թե օրենսդրական մակարդակում պտուղներ են տալիս։ Շատ կարևոր է նաև տեղեկատվությունը սպառողների վերաբերմունքը։ Պատգամավորն ընդգծեց. մեր քաղաքացիներն իրենց համար արդեն հստակ բացահայտել են կեղծ լուրեր գեներացնող լրատվականներին եւ անձանց, եւ այլևս չեն հավատում երբեմն կամ հիմնականում ցնդաբանության հասնող լուրերին։ Հարցին մեդիա պատերազմն այս փուլում ավարտված է, թե դեռ կշարունակվի։ Նա պատասխանեց, որ չի հավատում, թե այն ուժերը, որոնք որդեգրել են ստի եւ կեղծիքի միջոցով իրենց նպատակներին հասնելու գործելավոճ,
կդադարեն ստել եւ մանիպուլացնել։ Չեմ հավատում, որ այն իբր լրատվականները, որոնք սովոր են գումարով հոդվածներ գրել, կդառնան օրինակելի լրատվամիջոցներ։ Դա իրենց մասնագիտական ուժերից վեր է։ Սակայն միևնույն ժամանակ ես վստահ կարող եմ արձանագրել, որ հիմա այլևս նմանատիպ էժանագին մեդիա տերորով այդ ուժերը չեն կարող հանրության շրջանում վախեր, կասկածներ առաջացնել, առավելևս կարծիք ձևավորել։ Հարցին իշխող ուժն արդեն պատկերացում ունի, թե ովքեր էին կանգնած տելեգրամյան ալիքների միջոցով իրականացվող մեդիա տերորի հետևում։ Հովհաննիսյանը պատասխանեց, որ թե իրենց, թե քաղաքացիների մեծամասնության համար ակնհայտ է, որ մեդիա տերորի հետևում կանգնած են Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին ծառայող անձինք, փորձագետներ եւ լրատվականներ, որոնց համար կեղծ լուրերի տարածումը լավ վարձատրվող հաստիքային աշխատանք է դարձել։ Ընտրություններից հետո այս ուժերի տապալման ֆոնին կեղծ լուրերի էական նվազումը ասածից վառ ապացույցն է։ Փողերը անիմաստ ծախսվել են, իսկ ֆեյքերը գնացել են արձակուրդ։ Նրա կարծիքով հանրությունը իր համար հստակ բացահայտել է եւ ստախոս քաղաքական գործիչներին եւ մանիպուլյատոր լրագրողներին ու լրատվականներին։ Հարցին որքանով իշխանությանը հաջողվեց պայքարել տեղեկատվական պատերազմում, падգամավորը պատասխանեց, որ դեռ շատ անելիքներ ունեն։ Նոր ԱԺ-ում առաջին իսկ օրերին իմ եւ մի քանի падգամավորների կողմից նորից շրջանառության մեջ կդրվի չնույնականացվող տելեգրամյան ալիքներին հղում տալու արգելքը եւ ԶԼՄ օրենքում մի շարք փոփոխություններ նախատեսող օրենքների նախագծերի փաթեթը, որին կհաջորդեն այլ օրենսդրական նախաձեռնություններ մեդիա տերորը ատելության խոսքը զսպելու նպատակով։ Հովհաննիսյանն ընդգծեց քարոզարշավի ընթացքում եւ դրանից առաջ էլ ժողովրդին մոլորեցնելու համար քոչարյանականների եւ սերժականների կողմից ծախսված միլիոնավոր դոլարները որևէ արդյունք չեն տվել։ Падգամավորի խոսքով տեղեկատվական պատերազմում իրենց գլխավոր զենքը ճշմարտությունն է, իսկ ճշմարտությունն անպարտելի է մանավանդ երբ հակառակ կողմում են ինտելեկտուալ ապուշները։